գաղտնիքին անդրես։ Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության ծրագրի կարևորագույն անելիք է հանրակրթության բարեփոխումները և հանրակրթության բովանդակային բարեփոխման և նոր պետական չափորոշչի ներդրման գործընթացում առանցքային հայեցակարգային փոփոխությունը, որն իրականացվել է, դա այն է, որ միայն գիտելիքի վրա հիմնված մոտեցումից անցնում ենք առել դեպի կարողունակությունների ձևավորմանը միտված կրթություն, որտեղ կարևոր է թե գիտելիքը, թե հմտությունը, թե արժեքներն ու դիրքորոշումները։ Հանրակրթության պետական չափորոշիչով սահմանված են 8 առանցքային կարողունակություններ, որոնցից մեկը ժողովրդավարական և քաղաքացիական կարողունակությունն է։ Դրա համաձայն սովորողները պետք է նպաստեն ժողովրդավարության, ազատության, բարեվարքության, սոցիալական արդարության և իրավական պետության գաղափարի վրա հենվող հասարակության զարգացմանը։ Նրանք ճանաչողության միջոցով պետք է ձևավորեն սեր հայրենիքի նկատմամբ, դիտակցեն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից բխող ազգային պետական հասարակական շահերն ու առաջնահերթությունները տարածաշրջանային և համաշխարհային մակարդակներում։ Պետք է արժևորեն մարդու կյանքն ու արժանապատվությունը, կարևորեն սեփական քաղաքացիական պարտքը, քաղաքացիական մասնակցության մշակույթը որպես ժողովրդավարության կենսունակության հիմք։ Պետք է ճանաչեն հասարակության կյանքի մշակութային, պետաիրավական և տնտեսական ոլորտները, համակողմանի վերլուծեն դրանք, ցուցաբերեն նախաձեռնողականություն, ինքնուրույն որոշումներ կայացնելու, դրանք իրագործելու ունակություն և հետևանքների համար պատասխանատու լինելու պատրաստակամություն։ Որպեսզի դպրոցը իրականացնի այս խնդիրները, առանցքային է պատմության ուսուցանումը։ Չափորոշչով սահմանված է հայրենագիտության և հասարակության ու հասարակական գիտությունների բնագավառը, որի շրջանակներում պետք է ներկայացվեն Հայաստանի և հայ ժողովրդի պատմությունը, մշակույթը, կրոնը, աշխարհագրությունը, հասարակական կյանքի ոլորտները։ Չափորոշչի մեկ այլ կետով, որպես պարտադիր առարկա, ներկայացված է հայոց պատմություն առարկան։ Սա այս իմաստով այս պահին մեզ խնդրահարույց է թվում, որտեղ հայկ բառը գրափարից թարգմանաբար նշանակում է Հայաստան, հայեր, սակայն իրավական պետության պատմության ներկայացման դասավանդման գործընթացում լիարժեք չի փոխանցում պետականության գաղափարը։ Ուստի նախագծով առաջարկում ենք պատմության ուսուցանումը իրականացնել Հայաստանի պատմության անվան ներքո։ Պատմության ուսուցումը առաջին հերթին պետք է միտված լինի ժամանակակից Հայաստանի, Հայաստանի Հանրապետության դիրքից պատմական իրադարձությունների վերլուծությանն ու ներկայացմանը։ Այդ իմաստով մենք կկարողանանք նաև սովորողների համար շատ ավելի տեսանելի և համակարգային ներկայացնել պատմությունը, ավելի ըմբռնելի դարձնելով պետականության գաղափարը։ Եվ դրա հիմքով արդեն սովորողը պարզեցված տարբերակով կտեսնի ամբողջ պատմության և պետության կապը, այս կերպ պետությունն ընկալելով որպես պատմական դրվագների և գործընթացների արդյունք։ Ինչպես նշում եմ, սա այդ կապը դարձնում է ավելի տեսանելի և ապահովում է նաև առանցքային կարողունակության ձևավորմանը, որը արդեն իսկ մեջ բերեցի։ Առարկան անվանելով տվյալ երկրի պատմություն, ինստիտուցիոնալ մոտեցում ենք ցուցաբերում տվյալ առարկայի միջոցով պետության և պետականության գաղափարների ամրապնդմանը, պատմությունը ներկայացնելով այդ երկրի իբրև հավաքական և կազմակերպված հանրության հանդես գալու պատմություն։ Պետք է նշեմ, որ ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձ, այդ թվում տարածաշրջանային և նաև այլ երկրների, և պետք է ասեմ, որ սրանով ոչ թե խոսքը գնում է առարկայի բովանդակության փոփոխության մասին, այլ խոսքը գնում է առարկայի բովանդակության ու ներկայացման փոփոխության մասին, որտեղ շեշտադրվելու են պետականության վերականգնմանը, արժևորմանը և պահպանմանը վերաբերող փաստերը, պատմական իրողությունները և իրադարձությունները, և նորովի վերագնահատվելու են պատմական բոլոր այն իրադարձությունները, երբ տեղի է ունեցել նաև պետության կորուստ, սովորողների մոտ ձևավորելով հնարավոր մարտահրավերների նկատմամբ շատ ավելի վերլուծական, քննական հայացք, ինչպես նաև ամրապնդելով այն արժեքային կողմնորոշումը, որ պետությունը ժողովրդի և ազգի կազմակերպման բարձրագույն ձևն է, որը պետք է ամրապնդել։ Պետք է հատուկ նշեմ, որ սա նաև նորովի իմաստավորում է տալիս Սփյուռքի և դրա գաղթօջախների պատմությանը, դրանք փոխկապակցելով ազգային պետություն ձևավորելու և այդ պետությունը զարգացնելու նպատակին, այն նաև պատմության ուսուցանումը դարձնում է ավելի ներառական, քանի որ ուսումնասիրության հնարավորություն է տալիս նաև Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների պատմությունը, որոնք Հայաստանը դիտում են իբրև իրենց հայրենիքը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, ինչ ենք այս